Պրոգրեսիվ եւ համահարթ եկամտահարկի կիրառման սեփական փորձը Հայաստանում ներկայացնում են եվրոպական ֆինանսական համակարգի ներկայացուցիչները։ Սլովակիան 2004 թվականին պրոգրեսիվ համակարգից անցում կատարեց համահարթի, սակայն 10 տարի անց նորից վերադարձավ պրոգրեսիվի։ Զգալիորեն աճեցին բյուջետային եկամուտները։ Մակեդոնիայում համահարթ եկամտահարկին անցումը տնտեսական էական առաջընթացի չհանգեցրեց։ Մենք վերադարձանք պրոգրեսիվ եկամտահարկի կիրառմանը, պետ բյուջեի մուտքերը կավելանան, դա կուղղվի կրթության, առողջապահության եւ սոցիալական ոլորտների զարգացմանը։ Հայաստանում այժմ կիրառվում է եկամտային հարկի պրոգրեսիվ համակարգը, այն համահունչ է սոցիալական արդարության սկզբունքներին, նշում է ֆինանսների փոխնախարար Արման Պողոսյանը, սակայն իրականում այն այնքան էլ պրոգրեսիվ չէ։ Մինչև հարկային օրենքը հիշում եք, որ եկամտային հարկի մասին օրենքով նախատեսված է նորից երաշխիքյան դրույքաչափերի ստանդարտ, բայց այդ երկու դրույքաչափերը ընդգրկում են հարկ վճարողների ընդհանուր հանգույցի 98%-ը։ Եվ միայն 5.2%-ն է, որ գերազանցում է 2 միլիոն դրամի շեմը եւ ենթակայել եկամտային հարկի 36% դրույքաչափով։ Հետհեղափոխական Հայաստանում քննարկվում է եկամտային հարկի համահարթեցման անցնելու տարբերակը, սկզբում 23, հետագա տարիներին այն 20% իջեցնելու միտումով։ Այս սցենարին ընդդիմացողներ կան։ Եթե նպատակն այն է, որպեսզի անուղակի հարկերով, սպառման հարկերով, հա, ավելացված արժեքի հարկերով փոխհատուցեն այդ կորուստները բյուջեի, դա նշանակում է, որ կարող է մի 10,000, 20,000 դրամով ավելանա աշխատավարձը, բայց դրա փոխարեն այն ծախսերը, որոնք սպառման միջոցով կատարվելու են, դրանք շեշտակի անգամ ավելի բարձր են լինելու։ Մենք գտնում ենք, որ այնտեղ այո կան և սոցիալական անարդարության հետ կապված խնդիրներ և փոքր միջին ձեռնարկատիրությանը առնչվող մասով խնդիրներ։ Համահարթ հարկման քննադատները մատնանշում են նաև բյուջետային սպասվող զգալի կորուստներն ու միջազգային բացասական օրինակները։ Հասմիկ Օհանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։